Արևոտ օրերով հարուստապարանում Սարիլանջին բացվում է վարդակաղակը։ 2.5 հեկտար ջերմատանը միայն հոլանդական վարդեր են, անուշաբույր, գույնզգույն ու եզակի տեսակներ։ Տեղանքը հատուկ է ընտրված, մի քանի մարզերում ենք եղել, մի քանի բարձրադիր վայրերում, ու բարձրադիր վայրը իդեալական է վարդի համար, նրա համար, որ արևային օրերի քանակն է շատ, օդն է մաքուր, համեմատաբար հով է եղանակը, որը որ վարդի համար իդեալական է։ Սարալանջում վարդերի ջերմատունը հիմնվել է 2019-ին, դժվարությունները շատ էին, բայց կար համախմբող գաղափար է, ստեղծել հայկական ծաղկային դրախտ։ Սա լինելու է վստահեմ այցեքարտը հետագայում։ Սա կոչվում է մոնմարտր, եզակի տեսակի վարդա, եզակի գույնով։ Շերի համբուրիր ինձ քեյթ կամ քմահած Սոֆի Լորեն բարդերի տեսակները Հայաստանում ներկայացվում են առաջին անգամ։ Թեև նոր են, բայց արդեն պահանջված են ու սիրված։ 18 տեսակի վարդերը բացի տեղական շուկայում ներկայացված լինելուց նաև կարտահանվեն ԵԱՏՄ երկրներ։ Քանի որ մեր ծավալները արդեն գերազանցում են մեր բոլոր սկեպտիկ կանխատեսումները, անգամ ծաղկման շրջանը, մի քանի օժանդակ տեխնիկական սարքավորումներ ուշանում են, չեն հասնում, բայց դա չի կանգնեցնում։ Ոգեշնչում է իհարկե, եթե նույն որակով, նույն տեմպով մյուսներն էլ լինեն, ստուգում սա ուղղակի հրաշալի է։ Ջերմատունը 4-րդ սերնդի է, ամբողջությամբ ավտոմատացված։ Կառավարում է համակարգը գլխավոր գյուղատնտեսի եւ աշխատակիցների օգնությամբ։ Ամեն ինչ ավտոմատացված է, սկսած իրար ոռոգման իրիգացիոն համակարգից, պարարտանյութի բաշխումից, օդափոխությունից, ջերմաստիճանից, հովացումից։ Գոյություն ունի պրիվա համակարգ, որը ամեն ինչ կարգավորում է։ Օրվա ջերմաստիճանը, ջրելու քանակը, խոնավությունը եւ այլն, ինքը այդ բազայի հիման վրա արդեն շարունակում է իր աշխատանքը։ Պետք է լինում տակությունը բարձրացնում, պետք է լինում հովացումը անում, պետք է լինում մի հատ ավել օրվա մեջ ջրելը կատարում։ Նորարար տեխնոլոգիաներով համալրված ջերմատունը կդառնա 5 հեկտար, առաջիկայում կշահագործվի եւս 2.5 հեկտարը։ Մենք ունենք առաջինը Հայաստանում սկրին համակարգ։ Ջերմային զոնա է ստեղծում գիշեր ցերեկը, որպեսզի համ գազի ծախսը, համ չգիտեմ, ջերմաստիճանը մաքսիմում քիչ ճիշտնի, իսկ ամառը նախատեսվելու է նաեւ արևի ճառագայթները անմիջապես բույսին չհասնելու որպես քողարկիչ մեխանիզմ։ Ռոսֆիլդ ընկերության գործընկերները Ագվաբանկն ու ֆինանսական խմբի անդամ Ագբալիզինգն են, որոնք աջակցեցին ջերմատան գաղափար իրականացմանը նույնիսկ ամենաբարդ տարում։ Ագվաբանկը առաջին պահից մեր դիմելու հավատաց, կանգնեց մեր կողքին, ֆինանսավորումը կատարեց ու հիմա ավարտից հետո ամբողջ ընթացքում մեր մոտ ուղղակի գործընկերական հարաբերություններ չի, այլ շատ ավելի ջերմ, ավելի ընկերական։ Քանի որ 2020 թվականին է հիմնական կառուցումը տեղի ունեցել, իսկ 2020 թվականը սկսել ենք պանդեմիայով, մեծ ալիքներով, շարունակել ենք սեպտեմբերյան պատերազմով, այդ ամբողջ ընթացքում չի դադարել մեր մատակարարումը, թե տեխնիկայի, թե ֆինանսավորման, գործընկեր կազմակերպությունները կարողացան այդ ամեն ինչը ճիշտ կազմակերպեն։ Ջերմատան կառավարումը ավտոմատացված է, բայց քմահաճ վարդերը սիրում են անհատական մոտեցում, աշխատանք, որը պահանջում է հատուկ վերաբերմունք։ Պատեթավորումը անում ենք հիմնականում 15 հատով, 5-5 հատով, 3 շերտով։ Պատեթավորումից հետո ուղղակի փակվում է ինքը ստվարաթղթով, որպեսզի չվնասի տեղափոխվելու վաճառքի ժամանակ։ Ջերմատան տարածքում շինարարական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Մինչև մայիս նախատեսվում է, որ 3000 մետր օժանդակ կառույցում կլինի օֆիսային տարածքներ, ճաշարան, հանդերձարաններ, բոլոր աշխատանքային հարմարությունները։ Վստահ եմ, Ագվաբանկի աջակցությամբ այս տարվա վերջ կկառուցենք, ավարտին կհասցնենք, քանի որ բիզնես պրոյեկտը նախատեսված է 5 հեկտարի համար։ Ջերմատունն այժմ աշխատատեղ է 35 ընտանիքի համար, մինչև տարվա վերջ նախատեսում են ունենալ 85 աշխատատեղ և ընդլայնվել Հայաստանի մյուս մարզերում։ Մենք մեր աշխատողներով, մեր ամբողջ թիմով, կոլեկտիվով, հիմնադիրներից սկսած Աբարան համայնքում ստեղծել ենք մի դրախտ, ու այդ դրախտով ոգեշնչված գնում ենք առաջ ու չենք կանգնելու ոչ մի խնդրի առաջ։ Ուստի միայն շատացնելու ենք։